Ես Անինը Եվրոպայում մի քանի 100 տարի առաջ կախարդ եմ եղել, որովհետև ունեմ կրթություն, այն էլ ակադեմիական, ու մասնագիտական գործունեություն եմ ծավալում։ Այս ամենն ուժ է։ Իսկ նման ուժը մեզ կանանց մի քանի 100 տարի առաջ չէին ներում։ Ոչ ներում էին, ոչ հանդուրժում, ոչ էլ թույլատրում ունենալ։ Եվ ամեն անգամ, երբ մենք կանայք փորձում էինք նման ուժ ձեռք բերել, մեզ պիտակավորում էին որպես կախարդ, թիրախավորում, հետապնդում ու անգամ մահապատժի ենթարկում։ Բարեբախտաբար ես ապրում եմ 21-րդ դարում, բայց մեր օրերում էլ խնդիրները չեն վերացել, այլ ընդամենը տրանսֆորմացվել են։ Այսօր էլ, լինի դա Եվրոպայում, Հայաստանում, թե աշխարհի որևէ մեկ այլ վայրում, կրկին մեզ կանանց դեռ մի շարք բաներ չեն ներում։ Չեն ներում եւ անընդմեջ փորձում են մեր տեղն ու դերը սահմանել։ Այդ նույն կարծրատիպերի միջոցով, հատկապես գենդերային կարծրատիպերի, որոնց հիմքում իրականում որևէ փաստ կամ վերլուծություն չկա, այլ ընդամենը գնահատական է։ Օրինակ, փոքրուց մեզ սովորեցնում են լուռ ու մունջ լինել։ Սովորեցնում են իմանալ էփել ու թափել։ Սովորեցնում են, թե ինչպիսին պետք է լինենք մենք, մեր նիստուկացով, շարժուձևով, վարք ու բարքով։ Սովորեցնում են ենթարկվել կարգ ու կանոնին։ Ու այս խելահեղ երուզերի մեջ միշտ հիշել ու միշտ պահել մեր տեղն ու դերը։ Ահա այսպես սահմանվում է մեր լինելու գոյի շրջանակը։ Ու մեզ կանանց տեղավորում են այդ շրջանակի մեջ։ Եվ մենք շատ հաճախ դառնում ենք սովորական մի ու մասնիկ, երկու քարի արանքում, այդ նիստ ու կացի արանքում, այդ շարժ ու ձևի արանքում, այդ տեղի ու դերի արանքում։ Բայց որտեղից են գալիս այս կարծրատիպերը, հատկապես նրանք, որոնք պիտակավորում ու որակավորում են հենց մեզ կանանց։ Եվ ինչու են դրանք վտանգավոր բոլորիս համար։ Իրականում այս կարծրատիպերը գործում են շղթայաբար եւ զուգահեռ, տարբեր օղակներում։ Օրինակ ընտանիքում, միջավայրում, հասարակության մեջ։ Մի պատմություն հիշեցի։ Տարիներ առաջ ատամնաբուժարանում էի ու իմ հերթին էի սպասում։ Հերթը գնալով մեծանում ու մեծանում էր։ Ու այս ամենից նյարդայնացած երկու կին հերթում սկսեցին զրուցել։ Ու մեկը հարցրեց մյուսին. իսկ ինչն է ձեզ ամենաշատը նյարդայնացնում։ Մյուս կինը մի պահ մտածեց, հետո ասաց. երբ որ ամեն օր գործից վերադառնում եմ տուն, հոգնած, ուժասպառ եղած, տանջված, լինում է, որ ընդհանրապես դրամատրություն չեմ ունենում, բայց տանը կրկին գործեր, ճաշ, էփել, թափել, արթուք, լվացք, երեխեքի դասեր։ Իսկ ինչ է անում ամուսինս այդ ժամանակ։ Ես կասեմ ինչ է անում ամուսինս այդ ժամանակ։ Ամուսինս այդ ժամանակ նստած հանգստանում է, հետո պառկած հանգստանում է, հետո ճաշ է ուտում, հետո հեռուստացույց է դիտում, հետո ընկերների հետ է խոսում, հետո հեռախոսով խաղ է խաղում։ Իսկ վերջում պառկում է քնելու։ Մյուս կինը մի պահ մտածեց, մտահոգ նայեց այս կնոջը ու ասաց. լրիվ նույն օրի ենք։ Հետո այս երկու կանայք նայեցին ինձ ու նույն հարցն ուղղեցին ինձ։ Դե ես էլ շատ անկեղծ խոստովանեցի, երբ որ օրինակ ինքս սոված եմ լինում, շատ յուրագրգիռ եմ դառնում ու նյարդային։ Այս երկու կանայք նայեցին իրար, շատ տարակուսած, հետո ինձ ու այ քեզ բան, ոնց որ լրիվ տղամարդ լինեք։ Ես ինքս այս ամենից շատ զարմացա, որովհետև ըստ իս սովին արձագանքելը նորմալ երևույթ է, բայց արի ու տես, որ մեր սովը եւ սովին արձագանքելը պետք է զուսպ լինի ու էլի չափավոր։ Ու հենց այստեղ ես սկսեցի մտածել, երբ է ստացվում եւ ինչպես որ այս տարանջատումները գնալով սկսում են խորանալ ու խորը արմատներ գցել։ Իրականում այս ամենը սկսում է ներարգանդային կյանքից, երբ մենք առավելություն կամ նախապատվություն ենք տալիս այս կամ այն սեռին, մասնավորապես տղաներին, դե որովհետև տղաները մեր ազգի ու ընտանիքի իսկական շարունակողներն են, իսկ աղջիկները, դե ինչ աղջիկներ, ինչպես կարծրատիպորեն ու խտրականորեն մեր մասին արտահայտվում են, դրսի պատ են, այսօր ներսը, վաղը դուրսը ուրիշի համար։
ու այսպես այս տարբերակված, բայց ոչ արդարացի վերաբերմունքով սկսվում է մեր կյանքի տարբեր փուլերում մեր նկատմամբ խտրականությունը, անհավասարությունները ընդհուպ մինչև բռնությունը։ Ու հատկապես բռնությունը արդարացնելը այդ նույն կարծրատիպերի միջոցով։ Ես խոսեցի վերաբերմունքի մասին։ Ես խոսեցի նաև օրինակ ներարգանդային կյանքում այս ամենը սկսվելու մասին, բայց այս ամենը իրականում շարունակվում է, ինչպես ասացի, կյանքի բոլոր մնացած փուլերում։ Օրինակ, մենք մեծահասակները շարունակում ենք նույն տարբերակված, բայց ոչ արդարացի վերաբերմունքով շփվել մեր տղա ու աղջիկ երեխաների հետ։ Տարբերակված խոսել, խաղալ, հաղորդակցվել։ Օրինակ, փոքրուց սովորեցնում ենք մեր տղաներին ուժեղ լինել, համառ, սկզբունքային ու անկախ, բայց հանկարծ զգացմունքները ցույց չտալ։ Իսկ ագրեսիվությունը ոչ միայն հանդուրժում ենք, այլ համարում իսկական առնականության մաս։ Իսկ աղջիկներին սովորեցնում ենք օրինակ իրենց տեղն ու դերը, ձևն ու չափը զուսպ լինելու, քնքուշ լինելու, հանդուրժելու, դիմանալու։ Ու հա, անպայման սովը միշտ հսկելու եւ սովին միշտ զուսպ արձագանքելու։ Ու այս տարբերակված, բայց անարդարացի վերաբերմունքի մեջ շատ կարևոր է նաև ուշադրություն դարձնել մեր լեզվին եւ հաղորդակցության ձևերին, որովհետեւ այս նույն կարծրատիպերը հենց լեզվի եւ հաղորդակցության միջոցով են շրջանառվում, ստանդարտացվում եւ նորմալացվում, ստեղծելով զուգահեռ մեկ այլ սոցիալական իրականություն։ Օրինակ, փոքրուց, երբ մեր աղջիկ երեխաներին ամեն անգամ ասում ենք տեղը դիմացիր, չափը դիմացիր, մենք ամեն անգամ նրան տալիս ենք պատրաստի մի կաղապար, որը նա տեղավորում է իր ուղեղում։ Հետո մեծանալիս սկսում է գործել մի իրականության մեջ, որտեղ նախ նրան անընդմեջ հիշեցնում են իր տեղն ու դերը, հետո նա սկսում է դառնալ այս ինստիտուցիոնալացված ուղերձի ու գաղափարի կրողը, իսկ հետո նաև ջատագովը։ Սկսում է ինքը փոխանցել այս ուղերձը մյուսներին, ու այս կարծրատիպը իր համար դառնում է չափանիշ։ Չափանիշ մյուսներին չափելու հաղորդակցության մեջ եւ իր կյանքի ամբողջ ընթացքում վերահսկելու իր զգացողություններն ու զգացմունքները։ Բացի ընտանիքից ու միջավայրից, այս շղթայի մեջ այլ կարևոր օղակներ էլ կան։ Օրինակ կրթությունը։ Ես 11-12 տարեկան էի, երբ դպրոցում մաթեմատիկայի մրցույթ կազմակերպվեց։ Մրցույթը աղջիկների ու տղաների միջև էր։ Ու եթե անկեց այդ պահին էլ չէի հասկանում, ինչու պետք է մաթեմատիկայի մրցույթը եւ մրցույթի խմբերի բաժանվածությունը լինի ըստ սեռերի։ Աղջիկները մի խմբում, տղաները մյուս։ Ինչևէ, մեր երկու խմբերն էլ մեծ պատասխանատվությամբ էինք պատրաստվում եւ մեծ ոգևորվածությամբ։ Մրցույթի օրը եկավ, հարցը հարցի հետևից, պատասխանի հետևից, ու եթե անկեղծ լինեմ, հանուն արդարության ասեմ, որ երկու խումբն էլ մեր փայլուն էր հանդես գալիս եւ վերջում հավասար արդյունքներ գրանցեցինք։ Բայց մրցույթում հարկավոր են հաղթողներ ու պարտվողներ։ Սահմանվեցին լրացուցիչ հարցեր եւ լրացուցիչ ժամանակ։ Մենք կրկին նույն ոգևորվածությամբ սկսեցինք պատասխանել հարցի հետևից, պատասխան հետևից, ու մեկ էլ հենց այս պահին ժյուրիի կազմից մի այսպիսի արձագանք եղավ։ Դե լավ, հիմա աղջիկ են, մաթեմատիկայից հաղթելը որն է։ Մաթեմատիկան ինչներին է պետք։ Մեկ է վերջում տղաներն են հաղթելու։ Այս դեպքից անցել է 22-23 տարի։ Ես շատ հստակ հիշում եմ այս դեպքը։ Հիշում եմ մեր աղջիկների թիմը, մեր ոգևորվածությամբ պատրաստվելը, մեր պատասխանները, մեր անկեղծ ուրախ լինելը ու նաև ժյուրիի այս արձագանքը։ Աղջիկ են, ինչներին է պետք մաթեմատիկան, մեկ է վերջում տղաներն են հաղթելու։ Հնչեց մեր թիմին վերջին հարցը։ Մեզնից եւ ոչ մեկը քայլ առաջ չարեց, որպեսզի պատասխանի այս հարցին։ Արդյունքում մեր աղջիկների թիմը մի բալի տարբերությամբ պարտվեց։ Ու այդ պահին հենց ես հասկացա կարծրատիպերի անմիջական հետևանքն ու ազդեցությունը մեզ վրա։ Ազդեցությունը լռելու եւ լռեցնելու,
օտարելու, բացառելու, սահմանափակելու ու հա, ցանկությունը սպանելու։ Բայց ինձնից իհարկե պահանջվելու էր հետո դեռ երկար տարիներ, որպես մասնագետ հասկանալու այս ամենի աղետալի եւ հսկայական չափերը անհատի համար, հասարակության ու պետության, սոցիալական, տնտեսական, քաղաքական առումներով։ Որպեսզի իմ ասածը փորձենք ավելի լավ պատկերացնել եւ խճանկարը մեր աչքի առաջ հավաքել, ես առաջարկում եմ մեզ մի պահ փակել մեր աչքերը, հիշել մեր բոլոր կին ծանոթ մասնագետներին, ովքեր աշխատում են այս մաթեմատիկական, բնագիտական կամ հարակից այլ ոլորտներում, հիշել նրանց աշխատանքը, ջնջել նրանց աշխատանքը ու պատկերացնել նրանք չկան, ու չկա նաև նրանց աշխատանքը։ Ստացվեց։ Չէ։ Ու մենք սա չենք էլ ուզում։ Բացի կրթությունից կամ մի քանի այլ օղակներ եւս, բայց մինչև դրան անդրադառնալը մի կարևոր բան եւս կուզեմ ասել։ Կրթությունը մեկ օրինակ ես ընդամենը բերեցի եւ մեկ դրվագ վերաբերմունքի հետ կապված։ Բայց սա շատ տարածված երևույթ է։ Կրթական տարբեր գործընթացներում, մակարդակներում, այդ թվում նաև դասագրքերի համատեքստում։ Ես 16 եւ 20 թվականներին երկու հետազոտություն կատարեցի, որի արդյունքները տպագրվեցին Երևանի պետական համալսարանի գիտական հոդվածների ժողովածուներում։ Ըստ այս հետազոտության, մեր դասագրքերը պատկերում են կանանց ու տղամարդկանց, աղջիկների ու տղաների սոցիալական այնպիսի դերեր, այնպիսի ներքին ու արտաքին հատկանիշներ, վարքագծի տեսակներ, մասնագիտության տեսակներ, որ ուղղակիորեն արտացոլում եւ շրջանառության մեջ են անընդմեջ դռնում այն մեզ անընդմեջ փոքրացնող, խտացնող, սահմանափակող կարծրատիպերը։ Ընդհուպ մինչև խտրական տարբեր օրինակներ կան։ Որպեսզի այս կարծրատիպերի մասը բոլորով միասին փորձենք հասկանալ, ընդամենը մի քանի օրինակ բերեմ դասագրքերից։ Ալենը ունի դեղատուն, Էդվարդը ունի ձի, Միքայելը ունի մեքենա, Միքայելի հայրն էլ ունի մեքենա, Միքայելի հայրը ունի լավ աշխատանք, Աննան ունի մեքենա, Աննան չունի մեքենա, Աննայի մայրն էլ չունի մեքենա, Աննայի մայրը տնային տնտեսուհի է եւ լավ կարկանդակներ է թխում։ Աննայի մայրը միշտ հոգ է տանում ընտանիքի բոլոր անդամների մասին։ Աննան միշտ օգնում է մայրիկին, Աննան միշտ օգնում է տատիկին։ Աննան շատ գեղեցիկ վարսեր ունի։ Աննան լավ է պարում, Աննան լավ է երգում, Աննան լավ է սովորում։ Ու Աննան միշտ հուզվում է ռոմանտիկ ֆիլմերից։ Բայց ամենակարևորը, Աննայի մաթեմատիկական տվյալները ու մաթեմատիկայի հանդեպ ունեցած այդ հետաքրքրությունը ուղղակի զարմացրեց ընտանիքի բոլոր անդամներին։ Ահա այսպիսի ուղերձներ, կաղապարներ ու կարծրատիպեր են շրջանառում մեր դասագրքերը։ Իսկ եթե մի պահ կանգնենք ու հիշենք, որ այս ժամանակահատվածը սովորողի համար այս 12 տարին ֆիզիոլոգիական, ֆիզիկական, ինտելեկտուալ, բարոյական եւ արժեհամակարգային առումով ամենակարևոր ժամանակահատվածն է մեր սովորողի համար, ապա նաև կհասկանանք, թե ինչպիսի հետևանք կարող են թողնել այս նույն կարծրատիպերը իրենց ուղերձներով նրանց վրա։ Արդեն նշեցի, չէ, որ այլ օղակներ էլ կան ու դրանցից մեկը, էլի ամենակարևորներից թերևս մեդիան է։ 14 թվականին գործընկերոջս հետ մի հետազոտություն կատարեցինք գենդերային բռնությունը եւ առնականությունը հայկական հեռուստասերիալներում։ Հետազոտությունը ցույց տվեց հետևյալ պատկերը, որ հայկական հեռուստասերիալներում կին դրական կերպարները միշտ ներկայացված են տնային տնտեսուհու կարգավիճակով, ովքեր միշտ իրենց երջանկությունը գտնում են տան պատերի ներսում։ Այն նույն պատերի, որտեղ նրանց համար պետք է ապահովեր ամենաանվտանգ ու հարազատ միջավայրը, բայց նույն հեռուստասերիալներում այս նույն տնային տնտեսուհիները կանայք ենթարկվում են պարբերաբար բռնության հենց իրենց ամուսինների կողմից։ Ամենավտանգավորը այստեղ այն էր, որ այս բռնությանը որևէ քննադատական ուղերձ չկար։ Ավելին, սերիալի մյուս կերպարները
հանդուրժում էին եւ հորդորում էին կնոջը եւս հանդուրժել եւ դիմանալ, անգամ ավելին փորձել երջանիկ մնալ այդ պատերի ներսում։ Ամենավտանգավորը նաև այն էր, որ այս բռնությանը հակված էին գլխավոր կերպարները, իսկ եթե գլխավոր, ուրեմն ճանաչելի եւ ընդունելի։ Ավելին, ըստ մեր հարցումների, նրանք անգամ բռնություն գործադրելուց հետո շարունակում էին մնալ ֆավորիտային կերպարներ հեռուստադիտողի համար։ Վտանգավորը նաև այն էր, որ այս բռնությունը իր հետևանքներով շարունակում էր ամբողջ հեռուստասերիալի երկայնքով տարբեր սերիաներում։ Ունենք այն, ինչ ունենք։ Մինչդեռ 40-50 տարի առաջ զարգացող երկրները մեդիան օգտագործեցին որպես հզոր գործիք հստակ ուղերձներ ուղղելու հասարակությանը, այլընտրանքներ առաջարկելու, այլընտրանքային բովանդակություն ստեղծելու ու դրանով իսկ սոցիալական դրական փոփոխություն բերելու։ Օրինակ, Մեքսիկայում այս մոդելի առաջարկողը, ստեղծողը եւ ջատագովը մեդիայի եւ մեդիայի քաղաքականության փայլուն մասնագետ Միգել Զապիդոն էր, ով առաջարկեց վերցնել այս նույն հեռուստասերիալները, որովհետեւ սրանք այն ժանրն է, որը երկարատև նախ տևում է եւ հետո ամեն օր ամեն պահ մտնում է ընտանիքներ, որտեղ սկսում են հավատալ այս ուղերձներին։ Հեռուստասերիալներում նա առաջարկեց դնել դրական ու բացասական կերպարներ, վերցնել եւ ցույց տալ սոցիալական մի շարք խնդիրներ եւ խնդիրների կարճատև ու երկարատև ազդեցությունը, փորձել գտնել լուծումներ։ Նա ստեղծեց նաեւ այլընտրանքային բովանդակություն եւ կերպարներ։ Օրինակ, կնոջ պարագայում նա ստեղծեց ինքնուրույն, ազատ, կրթված, առաջադեմ կնոջ կերպար նաեւ։ Փորձը հաջողված էր եւ մի քանի տարի հետո դրական արձագանք գտավ վերաբերմունքի եւ վարքագծի փոփոխության տեսանկյունից հասարակության մեջ։ Այս փորձը եւ մոդելը որդեգրեցին նաեւ տարբեր երկրներ։ Մոդելը հայտնի դարձավ Սաբիդոյի մոդել կամ Սաբիդոյի մեթոդաբանություն անունով, որ հիմնված էր Բանդուրայի սոցիալական ուսուցման եւ ճանաչողական տեսության վրա։ Այսինքն, այն, ինչ տեսնում ենք, այն էլ սովորում ենք եւ հակված ենք այն կրկնօրինակելու։ Կարծրատիպերին անդրադառնալն ամբողջապես թերևս շատ պատասխանատու գործ է ու շատ ծավալուն։ Ու թերևս անհնար, բայց այստեղ ամենակարևորը մնում է այն, որ պետք է ճանաչենք կարծրատիպերը, առերեսվենք դրանց հետ, գնահատականի դաշտից տեղափոխվենք քննադատական մտածողության դաշտ, քննադատական մտածողության կիրառմամբ ապակոդավորենք այս կարծրատիպերը եւ կոտրենք դրանք։ Այլապես մենք կշարունակենք ապրել կարծրատիպերի կողմից մեզ բաժին հասնող, անընդմեջ մեզ փոքրացնող, խտացնող, սահմանափակող, սահմանազատող ինչ-որ տեղերում ու դերերում։ Ֆիքսել է պետք այն բոլոր օղակները, որոնցով այս ուղերձները հասնում են անհատին։ Գիտակից պայքար է պետք մղել եւ քննադատական պայքար այս բոլոր օղակների եւ դրանց աջակցող բոլոր գործոնների դեմ, թե ինստիտուցիոնալ մակարդակում, թե անհատական։ Քանի որ միայն մենք կարող ենք սահմանել մեր տեղն ու դերը։ Միայն մենք կարող ենք հրաժարվել միջանկյալ այն ու մասնիկը լինելուց, այն երկու քարի արանքում ու կարգ ու կանոնի արանքում։ Միայն մենք կարող ենք սահմանել հստակ եւ ուրվագծել մեր կյանքի ամեն մի բառը եւ հրաժարվել կարծրատիպերի կողմից անընդմեջ մեզ փոքրացնող տեղերով ու դերերով եւ այս ամենը վերածենք հնարավորությունների։ Եվ որ ամենակարևորն է այս հնարավորությունները ամեն անգամ սկսենք մեծատառով։ Կոտրելով կարծրատիպերը, մենք ինքներս մեզ հնարավորություն կտանք սահմանելու մեր տեղն ու դերը այս աշխարհում։